Եվ երբ նրան գտան ծովի մյուս կողմում, ասացին նրան. Ռաբի, երբ եկար այստեղ? Հիսուսը պատասխանեց նրանց ու ասաց. Ճշմարիտ եմ ասում ձեզ. Դուք ինձ փնտրում եք ոչ թե նրա համար, որ նշաններ տեսակ, այլ որովհետև կերակ այն հացից և կշտացակ. Գնացեք, աշխատեք ոչ թե կորստյան ենթակա կերակուրի համար, այլ այն կերակուրի, որը մնում է հավիտենական կյանքի համար, և որը մարդու որդին կտա ձեզ, քանի որ նրան իր կնիքով հաստատել է Հայրը, Աստված։ Նրան ասացին. Ինչ անենք, որ Աստծո ուզած գործերը գործենք։ Հիսուսը պատասխանեց և ասաց նրանց. Աստծո ուզած գործն այս է, որ հավատաք նրան, ում նա ուղարկեց։ Նրան ասացին. Ինչ նշան կանես, որ տեսնենք ու հավատանք։ Ինչ կգործես։ Մեր հայրերն անապատում մանանան կերան, ինչպես որ գրված է, երկնքից նրանց հաց տվեց ուտելու։ Հիսուսը նրանց ասաց. Ճշմարիտ եմ ասում ձեզ, Մովսեսը չէր, որ ձեզ երկնքից հաց տվեց, այլ իմ Հայրն է տալիս ձեզ ճշմարիտ հացը երկնքից, որովհետև Աստծո հացը նա է, որ իջնում է երկնքից և կյանք է տալիս աշխարհին։ Նրան ասացին. Տեր, ամեն ժամ տուր մեզ այդ հացը։ Հիսուսը նրանց ասաց. Ես եմ կենաց հացը, ով դեպի ինձ գա, չի քաղցի, և ով ինձ հավատա, երբեք չի ծառայի։ Բայց ես ձեզ ասել եմ, որ ինձ տեսակ և չեք հավատում։ Բոլոր նրանք, ում Հայրն ինձ տալիս է, կգան ինձ մոտ, և ով ինձ մոտ գա, դուրս շամանի, որովհետև ես երկնքից իջա ոչ թե իմ կամքը կատարելու, այլ կամքը նրա, ով ինձ ուղարկեց։ Այս է կամքը իմ հոր, որ ինձ ուղարկեց, որպեսզի բոլոր նրանցից, ում Հայրն ինձ է տվել, ոչ մեկին չկորցնի, այլ վերջին օրը հարություն առնել տամ նրանց։ Քանզի այս է իմ հոր կամքը, ամեն ոք, ով տեսնի որդուն և հավատա նրան, հավիտենական կյանք կունենա, և ես նրան վերջին օրը հարություն առնել կտամ։ Իսկ հրեաները տրտնջում էին նրանից, որովհետև ասել էր ես եմ երկնքից իջած հացը, և ասում էին. Սա Հիսուսը, Հովսեփի որդին չէ, որի հոր նումորը մենք ճանաչում ենք, իսկ հիմա ինչպես է ասում, ես երկնքից իջա։ Հիսուսը պատասխանեց ու ասաց նրանց. Իրար մեջ մի քրտմնջացեք, ոչ ոք չի կարող գալ դեպի ինձ, եթե նրան չձգի Հայրը, որ ինձ ուղարկեց, և ես նրան վերջին օրը հարություն առնել կտամ։ Մարգարեների գրքերում գրված է, և ամենքն Աստծուց ուսանած կլինեն։ Ամեն ոք, որ լսում է հորից և սովորում, գալիս է դեպի ինձ, սակայն ոչ ոք հորը չի տեսել, այլ միայն նա, ով Աստծուց է, նա է տեսել հորը։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, ով հավատում է, հավիտենական կյանք է ունենում։ Ես եմ կենացածը, ձեր հայրերը անապատում մանանան կերան, սակայն մեռան։ Այս է երկնքից իջած հացը, որպեսզի ով սրանից ուտի չմեռնի։ Ես եմ կենդանի հացը, որ երկնքից է իջել։ Եթե մեկն այս հացից ուտի, հավիտյան կապրի։ Եվ այն հացը, որ ես կտամ, իմ մարմինն է, որ ես տալու եմ աշխարհի կյանքի համար։